Ես ուզում եմ Սուրբ Գրքից մի հատված ընթերցել, որից հետո շարունակել կոնկրետ քարոզի նյութը ձեզ ներկայացնել։ Ընդհանրապես եկեղեցու պաշտամունքային, ասենք, կարգը Աստծո խոսքում, երբ որ մենք ուսումնասիրում ենք, իսկ մենք պետք է հետևենք այն կարգին, որ Սուրբ Գրքում կա, և մեր մտքից, մեր հասկացողությունից երբեք մենք չպետք է հորինենք պաշտամունքներ, որոնք կարծելով, որ իբր դա Աստված ինքն է ուզում, մենք պետք է հետևենք այն կարգին, որ սահմանված է Սուրբ Գրքում։ Ինչ է եկեղեցին իրենից ներկայացնում, կամ եկեղեցու սահմանումը որն է, ինձանից շատ-շատերը ավելի լավ գիտեք, որ սահմանումները կարող եք հստակել տալ, բայց ես դրա մասին չեմ խոսելու։ Այսօր խոսելու եմ, թե այդ եկեղեցու մեջ կոնկրետ պաշտամունքը, որ տեղի է ունենում, ինչպես է տեղի ունենում այդ պաշտամունքը։ Համառոտ ուզում եմ նկարագրել առաջին դարի եկեղեցու պաշտամունքային կարգը։ Էլի եմ կրկնում, բազմաթիվ եկեղեցներ ունեն իրենց սովորությունները և պաշտամունքային, ասենք, կարգը։ Այդ պաշտամունքային կարգերի մասին չէ, որ ես ուզում եմ այսօր խոսել, պարզապես ուզում եմ ներկայացնել Սուրբ Գրքի շրջանակներում ինչպիսին է եղել առաջին դարի եկեղեցու պաշտամունքային կարգը։ Առաջինը, որ մեր համար աչք է զարնում, դա Գործ Կառաքելոցն է։ Գործ Կառաքելոցում բնականաբար հենց ի սկզբան է, երբ որ տեսնում ենք, որ առաքյալները սկսեցին ավետարանը քարոզել, Տեր Հիսուս Քրիստոսի հարության վկայությունն էին իրենք տալիս, և որից հետո մարդիկ ապաշխարում էին, Սուրբ Գիրքն ասում է այդ մասին, որ երբ որ այս լսեցին, իրենց սրտերում զղջացին, ասեցին Պետրոսի մյուս առաքյալներին, ինչ անենք մարդիկ եղբայրք, Պետրոսն նրանց ասեց, ապաշխարեցեք, ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար, և Սուրբ Հոգու պարգևը կընդունեք։ Եվ այդ օրը, ինչպես կարդում ենք, 3000-ի չափ հոգիկ ավելացան։ Մինչ այդ 120 հոգին վերնատանը աղոտք էին անում, երբ որ Տերը ասել էր, որ Երուսաղեմից տեղ չգնան, մնան Երուսաղեմում, մինչև վերեն զորություն կառնեն։ Եվ կարելի է ասել, որ 120 հոգին էր, եկեղեցին սկզբնական իր թվականակով ընդամենը այդ 120 հոգին էին։ Այնուհետև եկեղեցին աճեց դարձավ 3000-ի, որից հետո մենք տեսնում ենք, որ էլի հազարներ եկեղեցուն ավելացան, և Աստուխոսն ասում է, ամեն անձի վրա վախ եկավ, շատ հրաշներ և նշաններ էլ էին գործում առաքյալների ձեռովը, և բոլոր հավատացյալներն իրար հետ մեկտեղ էին, ամեն բան հասարակացում էին, և ապրանքները և բոլոր բաները ծախում էին և բաշխում էին այն ամենին, ում ինչ բան որ պետք էր լինում։ Ամեն օր միաբանությամբ տաճարումն էին լինում և հաց էին կտրում տներումը, և ուրախությունով և սրտի միամտությունով կերակուր էին ուտում, Աստուն օրհնում և բոլոր ժողովրդի առաջին շնորհք ունեին, և Տերն ամեն օր փրկվածներին ավելացնում էր եկեղեցու հետ։ Ահա մենք տեսնում ենք, որ քանի դեռ առաքյալներին տաճարից դուրս չէին արել, դեռևս շարունակվում էր տաճարային այդ երկրպագությունը, բայց եկավ պահը, երբ որ նրանց արդեն դուրս էին արել, նրանք այլևս տաճարում չէին կարող հավաքվել, և Սուրբ Գիրքն ասում է, որ տներում էին հավաքվում բնականաբար, և պաշտամունքները շարունակում էին տներում։ Ինչպես էր տեղի ունենում ընդհանրապես պաշտամունքը առաջի դարի եկեղեցում։ Պողոս առաքյալն ասում է, երբ մեկտեղ հավաքվեք, մեկը խոսք ունենա, մեկը հայտնություն ունենա, մեկը ծաղմոս ունենա, ամեն բան լինի եկեղեցու շինության համար։ Այսինքն չոր ու ցամաք ստանդարտներ չէ, որ դրված էր, որ պետք էր այսպիսի հաջորդականությամբ անպայման տիրոջը երկրպագելու պաշտել։ Շատ դինամիկ էր եկեղեցին, որից հետո մի հստակ չափորոշիչ ենք տեսնում Գործ Կառաքելոցում, կարելի ասել ստանդարտ, որի մասին ես այսօր հենց հիմա դա ներկայացնելով պիտի խոսեմ, և ուզում եմ, որպեսի որտեղ որ գտնվում եք դուք, որ պաշտամունքներում լինում եք, ինչ հարանվանություններում որ լինում եք, մի հատ փորձեք ձեր պաշտամունքների մեջ գտնվելու այդ վայրում, այս խոսքերի մեջ համեմատվելով ձեզ գտնեք, եթե դուք կաք այդ գրքի այս խոսքերի մեջ, ուրեմն դուք ճիշտ երկրպագության մթնոլորտում եք գտնվում և ճիշտ տեղում եք գտնվում։ Հիմա Պողոս առաքյալն ինչ է ասում, բայց հիմա եղբայր, եթե ձեզ մոտ գամ, ես ընթերցում եմ առաջի Կորինթացի 14-րդ գլուխի 6-րդ խոսքից, առաջի Կորինթացի 14-րդ գլուխ 6-րդ խոսքից, բայց հիմա եղբայրք, եթե ես ձեզ մոտ գամ և լեզուներով խոսիմ, ինչ օգուտ կտամ ձեզ։ Ուրեմն Պողոս առաքյալն ասում է, որ երբ որ մեկը եկեղեցում խոսելու է, եկեղեցում պիտի խոսի,
անպայման պետք է մտածի ինքը իր խոսելով օգուտ տալիս է թե չի տալիս։ Եվ ինքը շարունակում է. Ինչ օգուտ կտամ ձեզ, եթե չխոսեմ ձեզ հետ, կամ հայտնությունով, կամ գիտությունով, կամ մարգարեությունով, կամ վարդապետությունով։ Ուրեմն առաքյալն ինչ շեշտադրում է անում, որ Կորինթոսի եկեղեցու մեծ սովորությունը, որ առաքյալները Սուրբ Հոգով մկրտվելուց հետո Պենտեկոստի օրը, որ իրենք լեզուներով էին խոսում, այս օրինակը իրենք վերցրել էին և մեխանիկորեն տարածում էին իրենց պաշտամունքներում, այսինքն ինչ էին անում, իրենք բարձրաձայն լեզուներով վեր էին կենում և խոսում էին ուղղակի։ Եվ Պողոս Առաքյալն ասում է, նման ձևով չի կարելի եկեղեցում պաշտամունք վարել, այսինքն դուք լեզուներով խոսում եք, մտածելով, որ այն ինչ որ առաքյալների մոտ եղավ, եսի դա եղավ այլևայլ լեզուների պարգևի դրսևորում, որովհետև տարբեր աշխարհի տարբեր տեղերից եկած ուխտավորներ կային, որոնք իրենց մայրենի լեզվով, իրենց երկրի լեզուներով լսում էին, թե ինչ են խոսում առաքյալները, ինչ են խոսում աշակերտները, և հիանում էին և ապաշխարեցին։ Սա Աստված այդ հրաշքը այլևայլ լեզուների պարգևը Սուրբ Հոգով մկրտվելու հետ զուգահեռ իրականացրեց, որպեսզի աշխարհի տարբեր տեղերից եկած այդ ուխտավորները, Պենտեկոստեի տոնին եկածները, իրենք էլ ապաշխարելով, իրենց հետ տանեն նաև այդ լուրը, որ իրոք Աստված հեղել էր իր Սուրբ Հոգին աշակերտների վրա, և Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանը ավելի զորավոր ձևով պետք է սփռվեր աշխարհով մեկ։ Երբ որ մենք նկատում ենք, որ Կորինթոսում այս սովորությունը պաշտամունքի սկզբում իրականացնում էին, Պողոսը սրա դեմ է խոսում և ուզում է ասել, որ այնտեղ գործել է լեզուները, այո, լեզուները գործել է, բայց հիմա չի կարելի վեր կենալ, քարոզիչը վեր էր կենում և լեզուներով ուղղակի եկեղեցում խոսում է, և Պողոս Առաքյալն ասում է, բայց հիմա եղբայրք, եթե ձեզ մոտ գամ և լեզուներով խոսեմ, ինչ օգուտ կտամ ձեզ։ Տվյալ դեպքում Պողոսը խոսում է եկեղեցու շինության համար, արդեն մարդկանց համար, ովքեր ապաշխարել են, վերստին ծնվել են, Սուրբ Հոգով մկրտվել են, ջրով մկրտվել են, և հիմա պետք չէ, որ անդադար ասենք լեզուներով խոսելու այդ տարբերակը, ընդհորինակելով առաքյալներից, որ Պենտեկոստի օրը Սուրբ Հոգով մկրտվել են և այլևայլ լեզուների պարգևը արտահայտվել էր, այդ նույն ձևով իրենք ներկայացնեին իրենց այսպես կոչված խոսքը կամ քարոզը։ Եվ Պողոս Առաքյալը շարունակում է. Ինչ օգուտ կտամ ձեզ, եթե չխոսեմ ձեզ հետ, ուշադրություն, եթե չխոսեմ ձեզ հետ, կամ հայտնությունով, կամ գիտությունով, կամ մարգարեությունով, կամ վարդապետությունով, չորսը կետ է նշված։ Եթե դուք գտնվում եք մի տեղում, որտեղ քարոզիչը չունի հայտնություն, չունի գիտություն, չունի մարգարեություն, չունի վարդապետություն, ինքը ոչինչ չունի, դուք քարոզ չեք լսել։ Եվ Պողոս Առաքյալը շատ հստակ ընդգծում է, որ եկեղեցում խոսողը պիտի օգուտ տա, եկեղեցին պիտի շահի, եկեղեցին պիտի շինվի, իսկ եկեղեցին կարող է շինվել խոսողի կողմից, եթե այդ խոսողի կողմից կամ հայտնություն կա, կամ գիտություն կա, կամ մարգարեություն կա, կամ վարդապետություն կա։ Եվ Առաքյալն ասում է այդ մասին, որ այնպես էլ անշուջ բաները, որ ձայն են տալիս, թե փող, թե քնար, եթե ձայներով զանազանություն չանեն, ինչպես կճանաչվի փողի փչելը կամ քնարի հնչելը, որովհետև եթե փողն էլ անորոշ ձայն տա, ով կպատրաստվի պատերազմի համար։ Այո, եթե հիմա ռազմիդաշտում զինվորները հանգստի մեջ են, և հանկարծ վտանգը գալիս է, դետը նկատում է, եւ պիտի փող հնչեցնի, որպես զինվորները միանգամից արթնանան և մարտի դաշտ նետվեն, բայց ինքը փողը ճիշտ ձայնով չի հնչում, ուրիշ մի ձայն է հնչում, ինչպես կարթնանան զինվորները, ի բնականաբար չեն արթնանա, որովհետև չեն լսի այն ձայնը, որը իրենց մարտի դաշտի է հրավիրում կամ պատերազմի։ Եվ Մովսեսը սրա հետ համեմատելով նման մի բան է ասում, որ այն անոթները, որոնք կանգնում են բեմերում և քարոզում են, անշուշտ նրանց կողմից, որպես իրենք էլ անոթներ, փող հստակ ձայն պիտի լինի, որպիսի հայտնություն, գիտություն, մարգարեություն և վարդապետություն լինի, որպիսի եկեղեցին շինություն ստանա, որպիսի եկեղեցին աճի։ Այդպես էլ դուք, եթե լեզուներով բանը հայտնի չասեք, այն խոսածը ինչպես կիմացվի, որովհետև իբր թե օդի մեջ խոսողներ կլինիք, որովհետև այնքան այլևայլ ձայներ կան աշխարհում և նրանց ոչ մեկն էլ առանց նշանակության չէ։ Արդ եթե ես ձայնի զորությունը չգիտենամ, ես խոսողին խուժ կլինեմ,
Եվ խոսողն ինձ համար դուշ, այսպես էլ դուք, որովհետև հոգևոր պարգևների նախանձավոր եք, եկեղեցու շինության համար ջանք արեք, որ էլ առավելանաք։ Ամեն ինչ, որ արվում է, պիտի արվի եկեղեցու շինության համար։ Վասն, որով լեզվով խոսողը թող աղոտ կանե, որ թարգմանե էլ։ Վասն, եթե ես աղոտ կանեմ օտար լեզվով, տեսեք, այստեղ խոսք բար չկա արդեն, աղոտք, վերևում լեզուներով խոսել, խնդրում եմ սրանք միշտ տարբեր եք, լեզուներով խոսելը ուրիշ բան է, Սուրբ Հոգով աղոթելը ուրիշ բան է։ Եվ այստեղ ասում եմ, վասն, որով լեզվով խոսողը թող աղոտ կանե, որ թարգմանե էլ, որովհետև այլտեղ մենք կարդում ենք, որ ով որ խոսում է լեզուներով, իր անձն է շինում։ Եվ ես հիմա ձեզ հարց եմ տալիս, դուք որ Սուրբ Հոգով մկրտված եք, լեզուներով աղոթում եք, երբևէ այս համարի վրա ուշադրություն դարձրել եք, որ լեզուներով խոսողը իր անձն է շինում։ Դուք լեզուներով խոսելու ժամանակ, աղոթելու ժամանակ որևէ շինություն առնում եք, դուք հստակ լեզուներով աղոթելու ժամանակ հասկանում եք, թե այդ լեզուներն ինչ արեցին, ինչ ասեցին։ Առաքյալն ասում է, թող աղոթի, որ թարգմանե էլ։ Վասնզի, եթե ես աղոտ կանեմ օտար լեզվով, իմ հոգին է աղոտ կանում, բայց միտքս անպտուղ է, ուրեմն ինչ է, աղոտ կանեմ հոգով, աղոտ կանեմ մտքով էլ, սաղմոս ասեմ հոգով, սաղմոս ասեմ մտքով էլ։ Եվ առաքյալը ներքևում կարգի մասին խոսում է, որ հանկարծ մեկը մյուսի համար արգելք չլինի, բարձրաձայն օրհնում ես, լավ ես անում, դու գոհանում ես, շատ լավ ես անում, Սուրբ Գիրքն ասում է այդ մասին, որ դու իրով որ լավ ես գոհանում, բայց մյուսը չի շինվում, դու լավ ես գոհանում, բայց մյուսը չի շինվում, գոհանում եմ Աստվածանից, որ ձեր ամենից են ավելի լեզուներով եմ խոսում, ասում է առաքյալը, բայց եկեղեցու մեջ ավելի կամենում եմ, որ հինգ խոսքի մտքովը խոսեմ, որ ուրիշներին էլ բան սովորեցնեմ։ Եվ այստեղ առաքյալը ասում է, որ ինքը ցանկանում է, որ Աստծուց ստացած լինելով, հայտնությունների, գիտությունով, մարգարեությունով, վարդապետությունով, իր մտքով, այսինքն իրեն հաղորդածով ինքը խոսի, ժողովրդին հասկանալի լեզվով մատուցի իր Աստծուց առածը, հասկանալի ու մատչելի ձևով, որպեսզի շինություն լինի, քան թե բյուրավոր խոսքեր լեզուներով։ Այսպիսով ձենեց, ես ինչի համար էստեղից սկսեցի, որովհետև սա հստակ մի հատ չափորոշիչ է, եւ դու որտեղ որ գտնվում ես, մի հատ փորձիր ճշտել, արդյոք այնտեղ որտեղ գնում ես պաշտելու տիրոջը, բեմից խոսողը, որին դու իրավունք ունես քննես, Սուրբ Գիրքն ասում է, Բերիայի քրիստոնյաները քննում էին, առաքյալներին էին քննում, արդյոք եսպես են խոսում, դուք իրավունք ունեք ցանկացած քարոզի, ցանկացած քարոշչի խոսքը քննելու։ Արդյոք այստեղ առաքյալի ասած այս չորս կետերի մեջ տեղավորվում են այդ քարոզները։ Իսկ ինչ պիտի լինի։ Այդ քարոզների մեջ պետք է լինի Աստծուց ստացված հայտնություն, պետք է լինի գիտության խոսք, Աստված պետք է հաղորդած լինի, կամ մարգարեություն, կամ վարդապետություն, որպեսզի եկեղեցին շինություն ստանա։ Ասա է պաշտամունքը։ Պաշտամունքը միայն նա չէ, որ հավաքվեն, ժամուկես երգեն, վերջում մի 5 րոպե էլ խոսեն, ամբողջ պաշտամունքի ընթացքում Հիսուս Քրիստոս բարել անգամ չլինի, իրենք իրենց բավարարեն, ինչ որ արել են իբր թե Աստծո համար են արել, Աստված էլ պիտի գոհանա, որ այդքան բաներն արել են ու գնան իրենց տները։ Այդ չեմ ասում զոհաբերությունների վերաբերյալ անընդհատ քարոզները, որ տալիս են։ Սա, եթե այսօր մենք սրա վրա հատուկ ուշադրություն չդարձնենք, ուրեմն մենք կվրիպենք մեր ժամանակը, մեր կյանքի օրերը, մեր կյանքի տարիները, եւ արդյունքում ինչ կստացվի։ Արդյունքում կստացվի, որ տարիները անցել են, ետևում են մնացել, բայց մեր հոգևոր աճի մեջ մենք բավականին վնաս եւ կորուստ ենք ունեցել։ Ընթացքից ես անընդհատ ուզում եմ հարցնել, իսկապես իմ խոսքը հասնում է, թե ինչ որ իմաստով ինտերնետի կամ ինչ որ տեխնիկական պատճառով ինչ որ խաթարումներ ունենք։ Խնդրում եմ այդ մասին տեղեկացրեք, ինձ ասում են, որ ձայնը կտրտվում է։ Հիմա կարգավորվել է, թե ոչ։ Խնդրում եմ արձագանքեք, որ շարունակենք մեր միտքը։ Շատ բարի, այդ դեպքում մենք ընդհատենք և կգնանք խմբի մեջ և խմբում կշարունակենք պաշտամունքը։ Լավ, դադարեցնում եմ այս ուղիղ եթերը և անցնում եմ խմբի մեջ։